Էդուարդ Հայրապետյանը 40 տարի մեքենա է վարում։ Խլություն ունենալը կարգապահ վարորդ լինելուն չի խանգարում։ Ասում է, վերջին տարիներին իրավախախտման որևէ ակտ չի ունեցել։ Սեպտեմբերին վարորդական իրավունքի ժամկետը կլրանա։ Վերջին օրենսդրական փոփոխություններով նոր վկայական տրամադրելու համար պարտադիր լսողական շեմի պահանջ է սահմանվել։ Ես բիզնեսով եմ զբաղվում ու առանց մեքենա չեմ կարող աշխատել։ Բոլոր մարդիկ հավասար են, անկախ նրանից լսողության խնդիր ունեն, թե ոչ։ Կառավարության որոշմամբ վարորդական վկայական կարող է ստանալ լսողական սարքով 1.6 մետրից շշուկով խոսքը լսող կամ առնվազն 40 դեցիբել լսողություն ունեցող վարորդը։ Խուլ վարորդները անհանգստացած են, իրենք լսողության սարք չեն կրում, ուստի որոշումը իրենց վրա չի տարածվում և կարող է խոչընդոտել վարորդական իրավունքի ձեռքբերման հարցում։ Ես մանկուց խուլ եմ և երբեք սարք չեմ օգտագործել, ինչպես կարող եմ հիմա սարք կրել։ Ես նորմալ վարում եմ, 3 հայելին կա, ազդանշան տալ քաղաքում չի թույլատրվում։ Ինչն է խնդիրը, որ վարելու համար մարդը պարտադիր պետք է լսի։ Խուլերի հայկական հասարակական կոմիտեի հասարակական կազմակերպությունը դիմել է կառավարությանը որոշման վերանայման խնդրանքով։ Խուլերը չեն լսում, բայց իրենց տեսողությունն այնքան զարգացած է, որ իրենք ավելի ուշադիր են։ 3 հայելիով աշխատում են, ավելի ուշադիր են, քան մյուս վարորդները։ Առողջապահության նախարարությունը հանրային քննարկման է ներկայացրել փոփոխությունների նախագիծ, հաշվի առնելով շահագրգիռ կառույցների առաջարկները և միջազգային փորձը։ Քննարկումների արդյունքում որոշեցինք, որ մեղմացնենք, հա, այդ խստությունը, ավելի, այսինքն, ինչպես ամբողջ աշխարհում առաջի խումբ վարորդները, այսինքն իրենց անձնական տրանսպորտային միջոց, օրինակ, հա, նրանց բոլոր սահմանափակումները հանենք, այսինքն նրանք անկախ նրանից լսողական սարք կրում են, չեն կրում, այդ սահմանափակումը հանվում է հիմա այս նոր նախագծով։ Մյուս խմբի վարորդների դեպքում բժշկական սահմանափակումը չի հանվում։ Նախարարության ներկայացուցիչի խոսքով այս կերպ փորձում են պահպանել հանրային առողջապահական անվտանգությունն ու հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքները։ Հաշմանդամության ոլորտում մենք որդեգրել ենք մի ուղղություն՝ հավասար և մատչելի պայմաններ, հա՞։ Ստացվում է, որ մենք պահանջում ենք հենաշարժական խնդիր ունեցողների կամ այլ խնդիր ունեցողների համար մատչելի տրանսպորտային միջոցներ, մատչելի միջավայր, բայց արգելքեր եղել այդ որոշումը խուլ մարդկանց մեքենա վարելու համար։ Պարտադիր պահանջ է, խուլ ու համր վարորդները պետք է մեքենայի վրա փակցնեն խուլ վարորդ ճանաչման նշանը։ Նկարահանման ընթացքում նկատեցինք խուլ վարորդների մեքենաների վրա այդ նշանը բացակայում էր։ Մի անգամ մեքենայի կողային հայելին են գողացել։ Ասում է, ցավոք դեռ կարծրատիպ կա, որ խուլ ու համրը չի կարող իրեն պաշտպանել ու մեծ է հավանականությունը, որ նշանը տեսնելով գողություն կանեն։ Իրենք պատրաստ են ունենալ այդ նշանը, բայց նաև հուսով են, որ քաղաքացիների վերաբերմունքն էլ կփոխվի ու հավասար պայմանների դեպքում հասարակության մեջ իրենք առավել հեշտ կինտեգրվեն։ Նարե Ոսկանյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։